Yolchian Production-ը ներկայացնում է Yolchian Production. Վանաձորի Պապլուտիչինայի անվան թիվ 20 հիմնական դպրոցի տնօրեն Կարինե Աթոյանը շնորհավորում է Վանաձորցի դպրոցականներին սեպտեմբերի 1-ի և գիտելիքի օրվա կապակցությամբ։ Մեկնարկում է 2018-19 ուսումնական տարին, և թեպետ օրը շաբաթ է, սակայն տոնական հանդիսություններով աշակերտներին կդիմավորեն բոլոր հանրակրթական դպրոցները։ Եվ ինչպես միշտ, տնական ուրախության մթնոլորտում կանտեսվեն խնդիրները, կմոռացվեն դժվարությունները։ Ամառվա ամիսներին իար կարոտած համադասարանություններն ու մանկավարժները կոգևորեն դպրության խորհրդով և ջերմորեն կժպտան։ Տարին կսկսվի բարեմաղթանքներով ու նոր երազանքներով։ Սիրելի դպրոցականներ, մանկավարժներ, կրթության բնագավառի ներկայացուցիչներ, շնորհավորում եմ ձեզ սեպտեմբերի 1-ի նոր ուսումնական տարվա մեկնարկի և գիտելիքի օրվա կապակցությամբ։ Դեպի գիտելիքի աշխարհ մուտքն ազդարարող այս օրը բոլորիս տոնն է։ Տոնական այս օրը առանձնակի ջերմությամբ իմ շնորհավորանքներն ու բարեմաղթանքներն եմ հղում բոլոր դպրոցականներին և հատկապես մեր առաջին դասարանցիներին։ Ցանկանում եմ, որ գիտելիք ստանալու խանդավառությունն ու բարձր տրամադրությունը նրանց ուղեկցի ուսումնառության բոլոր տարիներին։ Գիտելիքն անգնահատելի արժեք է։ Սովորելով, գիտելիքների լուրջ պաշար ձեռք բերելով, հնարավոր կլինի իրականացնել պատանեկան երազանքներից հառնող բարձր նպատակները։ Այնպես որ, հնարավորինս լավ սովորեք, որպեսզի լինեք արժանի զավակները ձեր ծնողների ու հայրենիքի։